Այս երևի իմ ամենաբարդ էպիզոդներից մեկն է, որովհետև շարունակաբար փորձում եմ հարմարվել դանդաղելուն, երբեմն ստացվում է, երբեմն ոչ, բայց չնայած մեր hate-love relationship-ին, ես ցանկացա մեր այսօրվա 9-րդ էպիզոդում խոսել հենց կանգ առնելու ու դանդաղելու մասին։ Օրինակ դու երբ հիմա լսում ես այս ոդկասթի էպիզոդը, հաստատ ձեռքի հետ էլի կողքից ինչ-որ բան ես անում։ Ես քո համար ուղղակի background մի հատ noise եմ, ուղղակի մի հատ աղջիկ, որ այսօր որոշեց շատ սպոնտան մի հատ ոդկասթի էպիզոդ ձայնագրի, բայց ինչ կլինի, եթե դու հիմա պրոդուկտիվությունը դնես մի կողմ, ամեն ինչ դնես մի կողմ, ուղղակի նստես ինչ-որ լուռ անկյունում, ուղղակի կենտրոնանաս այն ինֆորմացիայի վրա, որը քեզ գալու է այս էպիզոդի միջով։ Բարև, ես Անահիտ Աղոյանն եմ ու դուք լսում եք Աղջիկություն պոդքասթը։ Այստեղ խոսում ենք աղջիկական թեմաներից, Միսթր Դարսից մինչև կվանտային ֆիզիկան, ու ես շատ ուրախ կլինեմ, եթե միանաք մեր ալիքին, լայքեք, մեկնաբանություններում գնեք ձեր կարծիքը ու ընդհանրապես կիսվեք ձեր ընկերների հետ, որպեսզի ավելի շատ մարդիկ իմանան աղջիկության մասին։ Սկսեցինք։ Այսօրվա էպիզոդը իրականում մի հատ մեծ դամփ է ինֆորմացիոն, որի մեջ երևի վերջին 6 ամսվա մտքերովս եմ փորձելու կիսվել, ինչը իմ համար շատ բարդ է, որովհետև մտքերը շատ են, ես չեմ ուզում էպիզոդը շատ երկար լինի, ու խոսելու եմ վերջին շրջանում ես ինչ եմ զգացել, ինչ եմ հասկացել, ինչ մեկնաբանություններ եմ գուցե նաև ստացել ինձ շրջապատող մարդկանցից, հատկապես դանդաղելու, իմ ռիթմի, իմ արտադրողականության ու ընդհանրապես իմ աշխատելավոճի մասին։ Այսօրվա էպիզոդը մի քիչ մինիմալ սկրիպտով է, ուղղակի պահի ընթացքում ինչ մտքեր կան ուղեղիս, փորձելու եմ զետեղել, լավ բառ գտա ու չգիտեմ, տեսնենք ինչ կստացվի։ Գլուխ 1. Դանդաղ ապրելը կյանքեր է փրկում։ Պատմեմ մի քիչ իմ փորձից, ինչի ես ընդհանրապես սկսեցի դանդաղել ու ոնց այդ ամեն ինչին ես եկա այս տարի։ Ես ընդհանրապես պրոդուկտիվության գիժեի անցած էպիզոդները, եթե նայել եք, պատմել եմ իմ փորձից, իմ imposter syndrome, այնտեղ կար պրոդուկտիվության մի հատ խնդիր, օբսեսիվ, շատ տոքսիկ ու ոնց ես վերջապես կանգ առա։ Ես ունեմ 2 թեորիա, առաջին թեորիան է տենա, որ երբ որ դու դառնում ես 25 տարեկան, քո մոտ քո ֆրոնտալ ճակատային կեղև են ասում դրան, վերջապես ամբողջական ինքը զարգանում է ու դու իսկապես էմոցիոնալ մակարդակով փոխվում ես, այդ ես ինքս իմ վրա եմ զգում, այդ պատճառներից մեկն է ու երկրորդ պատճառներից մեկը նաև երկար աշխատանք ու նաև հասկացում, որ ուղղակի շտապելու կարիք չկա։ Բայց այս երկրորդը, ի տարբերություն առաջինի, ավելի բարդ է քո մեջ ձևավորել, հասկանալ, չմեղադրել ինքդ քեզ, երբ որ դու ինչ-որ բան չես հասցնում, ու չմեղադրել նաև ինքդ քեզ, որ դու արագ չես անում ինչ-որ բան։ Որքան էլ տարօրինակ չհնչի, ես առաջին անգամ որոշեցի դանդաղել, երբ ես լվում էի իմ ամանները։ Այս առաջին անգամն էր, որովհետև ես հոգնած դասից եկել էի, էլի աշխատել էի մի քիչ, ես հասկանում եմ, որ ես այսօր այլևս ոչ բան չեմ կարող անեմ ու չեմ էլ հասցնի անեմ, բայց չգիտես ինչի, ես էլի բրտում էի այդ ամանները ու ես ահավոր արագ էի ուզում այդ ամեն ինչը անեի, ինչը երբեմն իմ մոտ դանդաղ էր գնում, երբեմն արագ, բայց հենց այդ բանը, չգիտեմ, ասած մի հատ լույս վառվեց ու ես փորձեցի հասկանալ, Անահիտ, ինչ ես դու ընդհանրապես արագ անում ես սաղ, եթե դու կարաս դանդաղ անես, ոչ մեկ քո հետևից չի ընկել ու ստեղից ես իսկապես հասկացա, որ դանդաղ ապրելը իրականում կյանքեր է փրկում, հատկապես փրկում է Անահիտ Աղոյանի կյանքը։ Հետո ես սկսեցի նկատել, թե ոնց եմ ես սկսում դանդաղել այլ բաներում, ոնց եմ ես սկսում կենտրոնանալ ու ոնց է այդ կենտրոնացումը իրականում փրկում ինքս ինձ, որովհետև այդ ինձ իսկապես պետք էր ու ես բոլորին եմ ասում, պետք է դանդաղել, այս նոր եկեք խոտ ձեռք տանք տրենդ չի, նման է մի քիչ, բայց ես կարծում եմ, որ ես իսկապես պետք է։ Նախ, երբ որ դու շտապում ես, քո շարժումները դառնում են անկառավարելի ու հետո դու կարող ես շատ ծեղելի իրավիճակներում պատահել,
Ռուսները մի հատ լավ խոսք ունեն, «Поспешишь, людей насмешишь»։ Ու ես կարծում եմ, որ սա իսկապես որ ճիշտ է եղել։ Ես երբ փոքր էի ու իմ բաբուլը ինձ դա ասում էր, ես դա կատակի էի տալիս, ու ասում էի ոչ, այ ես արագ կանեմ ինչ-որ բան, բայց սա ես կանեմ ու դանդաղ չեմ անի եւ ինձնով հպարտ կլինեմ։ Այդ ամենադեգեներատ միտքն է, որ դուք կարող եք արտահայտել, խնդրում եմ մի արեք դա, մի եղեք Անահիտ, այլ հասկացեք, որ որոշակի բաներ կյանքում իսկապես վրազելու ու արագ կատարվելու կարիքը չունեն։ Աղջիկների դեպքում այս ահավոր կարևոր է։ Այն աշխարհը, ժողովուրդ, որտեղ մենք հիմա ապրում ենք, վազում ենք, իրականում քանդում է մեզ։ Ու ես անցել եմ սրա միջով, բոլորս էլ փորձում ենք ուլտրա սուպեր պուպեր պրոդուկտիվ լինել, որովհետև մեզ թվում է, եթե դու տենց չեղար, վсё դու կյանքում ոչ մի բանի չես հասնի։ Իրականում այն կառուցվածքը, այն ապրելաոճը, այն կանոնները, այն համակարգը, որտեղ մենք փորձում ենք որպես աղջիկներ գոյատևել, ընդհանրապես ստեղծված չի կանանց համար, եւ ինչ որ ամենակարևորն է, այս աշխարհը ու այս արժեհամակարգը ընդհանրապես ստեղծված չի կնոջ մարմնի ու կանացի առողջության համար։ Լիքը խնդիրներ գալիս են հենց այն անուղակի ստրեսից, որը մենք ամեն օր ստիպված ենք որպես աղջիկներ քարշ տալ մեր ուսերի վրա։ Ես խոսում եմ եւ էմոցիոնալ ստրեսի մասին, դեպրեսիաների, անընդհատ վազքի, անընդհատ այն մտքի, որ դու չես հասցնում, բայց կողի հարևան Անուշիկը արդեն երկրորդ անգամ գնում է Եգիպտոս, իսկ դու դեռ նստած ես ու դու դանդաղում ես այդ ամեն ինչում, այս լուրջ եմ ասում, այս ամենաքանդող, ուղեղը մթագնող բանն է, որ կարա մեր հետ կատարվի։ Ու այս ամեն ինչ հետ արագ ապրելաոճը մեզ թելադրվում է, այդ ամենաաբսուրդ բանն է։ Մեզ ասում են, որ դու պետքա ուլտրա պրոդուկտիվ արտադրողականությունդ անընդհատ զարգացնող էակ դառնաս, ու վերջում դու չես հասկանում, հիմա այդ ինձ պետք էր, թե ես հակառակը դրեցի ու քանդեցի իմ ամբողջ առողջական համակարգը։ Ես գիտեմ, որ այս շատ հեշտ է հիմա իմ համար օրինակ ասել։ Ու միևնույն ժամանակ լիքը աղջիկներ պարտավոր են ուժեղ, արագ, պրոդուկտիվ մնալ, որպեսզի իրենք գոյատևեն այս աշխարհում։ Ու այս կներեք, բայց մենակ փողի մասին չի, այստեղ խառնվում է օրինակ ապացուցելու խնդիրը, անցած էպիզոդում էինք այդ քննարկում, ես ամեն ինչ մենակ կանեմ, ինձ իբր տղամարդ պետք չի, ես ամեն ինչ կհասցնեմ, մեջտեղից կպատրվեմ ու այն ինչ մեր հետ արել են, իմ մոտ, եթե անկեղծ մի հատ ահավոր սրտխառնոց է առաջացնում ու մի հատ ահավոր ատելություն, որովհետև սենց օքեյ չի, ոյ կակ պետք չի սենց ապրել։ Երբ որ ես եկա այս գաղափարին ու ես հասկացա, որ ինքս իմ վրա նկատում եմ, թե ոնց եմ ես անում ընդհանրապես գործեր առօրյայում ուղակի անելու համար ու հատկապես ուղակի արագ անելու համար, այդ այն բեկումնային պահն էր, որ mindfulness կոչվածը ու դանդաղ ապրելը իմ համար դարձավ շատ հետաքրքիր։ Դրա համար գլուխ 2, ինչպես դանդաղել։ Ես իմ բլոկնոտի մեջ, չգիտեմ կլսեք հիմա իմ բլոկնոտի գեղեցիկ ձայնը, թե ոչ, ես որոշել եմ ավելի քիչ մոնտաժել, որովհետև նախ զայլա չունեմ, երկրորդն էլ ինձ թվում է սենց ավելի հետաքրքիր մթնոլորտ ատմոսֆերա է ստեղծվում ու կարծում եմ ձեզ համար է հետաքրքիր կլինի։ Ինչպես դանդաղել։ Ես նստեցի գիշերեր, ես գրեցի 7 պունկտ, 7 կետ, որով ես կարծում եմ, որ մարդկանց ավելի հեշտ կլինի դանդաղել։ Կետ առաջին, անջատիր, կտրվիր հեռախոսից ու ընդհանրապես հեռախոսիցդ մի կարճիր։ Այս շատ հետաքրքիր է, որովհետև մենք բոլորս կախում ունենք հեռախոսներից ու գadgetներից։ Ինձ թվում է նույնիսկ, որ ես նկատել եմ, որ մարդիկ ինչ որ բան արագ են անում, որպեսզի նորից գնան մտնեն հեռախոսի մեջ ու ինչ որտեղ անջատված նստեն։ Դրա համար առաջին խորհուրդս որ կլինի, այդ փորձել հեռախոսը նույնիսկ վերցնելուց առաջ ինքդ քեզ հարց տալ։ Արդյոք դու պրոստը մտնելու ես Instagram ինչ-որ բան ստուգելու համար, թե դու ինչ-որ կարևոր բան ես անելու, օրինակ գնալու ես բանկային հաշիվդ ստուգես, որ տեսնես ինչքան գումար ունես, օրինակ։
Երբ որ դու ինքդ քեզ մի բան դանդաղես ու այդ հարցերը տաս, դու նաև հեռախոսից դեռ տենց շատ չես կարճի։ Կետ երկրորդ, ինչ անում ես լռության մեջ արա։ Այս իմ համար շատ կարևոր է, որովհետև ես վերջին շրջանում ահա որ շատ բան սկսել եմ անել երաժշտության ներքո, որովհետև այդ իմ համար ստեղծվում է որոշակի մթնոլորտ, չգիտեմ, հստակ երգեր կան, որ այդ հստակ երգերի տակ իմ պրոդուկտիվությունը մի քիչ ավելի լավանում է։ Շատ հավես է, երբ որ դու որոշ ժամանակ անջատում ես երաժշտությունը ու սկսում ես լռության մեջ ամեն ինչ անել։ Օրինակ հաց ուտելը, երբ որ դու կենտրոնանում ես հաց ուտելու վրա, ու այդ մեր երրորդ կետն է, ուտելը, համը զգալը ու չշեղվելը։ Երբ որ դու երաժշտությունդ անջատում ես ու դու ուտում ես, ուղղակի զգում ես այդ համը, կենտրոնանում ես դրա վրա, դանդաղ ես ուտում, քո օրգանիզմը քեզ ահա որ շնորհակալ կլինի դրա համար։ Ես ինքս նկատել եմ, որ երբ որ ես շտապելով եմ ուտում ու արագ եմ ուտում, ես հետո ինձ ահա որ վատ եմ զգում։ Ու այս իմ ամենակարևոր խորհուրդներից մեկը պետք է լինի։ Կետ 4. Քայլել ու իմ ու ջրի ձայների բոնդը, ես նույնիսկ գրիչով ստեղ գրել եմ։ Ուրեմն ինձ մի ծանոթ մարդ ասեց, որ այս վերջերս կարելի է գնալ այստեղ մի հատ Eisbach գետ կա Իսարի մոտ Մյունխենում, անգլիական այգում ու կարելի է նստել ուղղակի լսել ջուրը, որովհետև այդ մարդը սկում է շատ հաճախ ու ջրից ինչ-որ շատ հին ապրանքներ է գտնում, բայց ինքը ինձ պատմեց, որ այդ ահա որ իրան օգնում է նաև դանդաղել ջրի ձայնը ու հանգստանալ։ Դրա համար խորհուրդ եմ տալիս կամ ինտերնետով միացնել ջրի ձայն, պետք չի ծորակը միացնել, որովհետև թիվ կգրի, բայց կարելի է ջրի ձայնի ներքո քայլել ու ինչքան շատ եք քայլում, դուք ինքներդ զգում եք ոնց եք դուք ուղղակի այդ ստրեսը, մտքերը, այդ դեգեներատ գաղափարները, որ ձեր շուտ պտտվում են, այդ ամեն ինչը ուղղակի վայր է ընկնում։ Ես ուղղակի գժվում եմ քայլելու համար, քայլելը ինձ ահա որ օգնում է դանդաղել, որովհետև ես քայլելու ժամանակ չեմ կարող զբաղվեմ այլ բանով, ինչը ուղղակի իդեալական է դանդաղելու համար։ Կետ 5. Հաճախ, երբ ես շտապում եմ, ապա իմ ամենամեծ խնդիրը իմ մտքերն են։ Ու ես սկսել եմ իմ մտքերը գրի առնել։ Օրինակ, երբ որ այդ պահին իմ ուղեղում պտտվում է 157 տեսակի միտք, խնդիրներ, ինչ-որ փոքր բաներ, որ ես պետք է անեմ, ես ուղղակի վերցնում եմ թուղթ ու գրիչը, կարող մի հատ բլոկնոտ պահեք դրա համար, վրան գրեք dump ու ինչ միտք գալիս է, ինչ խնդիր ձեր կարծիքով դուք ունեք, որը չի թողնում, որ ձեր միտքը դանդաղի, չի թողում, որ դուք ներդաշնակություն գտնեք, այդ ամեն ինչ ուղղակի գրի առեք։ Ես խոստանում եմ, որ այս ձևով դուք թղթին եք տալիս այդ ավելորդ ստրեսը, ու այս ահա որ օգնում է։ Ես ինքս իմ վրա եմ նկատում, որ երբ ես այդ մասին գրում եմ, մի կողմից ես detachment եմ անում, այսինքն ես կտրում եմ այդ կապը տվյալ ստրեսային խնդիրների հետ, ու ես ինչ-որ չափով այդ թողնում եմ թղթին։ Ու այդ ինձ օգնում է դանդաղել պահի ընթացքում, որովհետև նախ ես դանդաղեցնում եմ միտքս էլ չի վազում այդ խնդիրների շուրջ, օրինակ կամ մտահոգությունների, այլ ես դանդաղում եմ, կենտրոնանում եմ դրա վրա, ու ես հասկանում եմ, որ դրանք միևնույն է լուծվող խնդիրներ են, ու այդ ամեն ինչը անցնում է։ Կետ 6. Եթե կան գործեր, որ անհետաքրքիր են թվում, դու պրոկրաստինացվելու ես, ձևավորիր մեկ առաջադրանք, հետո մյուսը պրինցիպը։ Այս էլ է ահա որ հետաքրքիր միտք, որովհետև երբ որ ես արագ եմ փորձում ինչ-որ բան անել, այդ հիմնականում նրա հետ է կապված, որ ես ուզում եմ ինչ-որ task-եր շատ արագ անեմ, գցեմ մի կողմ ու կոպիտ ասած գնամ այն մյուս գործերից։ Բայց փորձը ցույց է տալի, որ երբ որ դու դժվար, անհետաքրքիր, շատ դանդաղ առաջադրանքները անում ես սկզբում, անում ես դանդաղ, կենտրոնանում ես այդ առաջադրանքների վրա, քո մոտ ամեն ինչ ավելի հեշտ է լինում ու դու նաև ավելի արագ ես այդ ամեն ինչը անում։ Չնայած դու ավելի դանդաղ ես անում, բայց ինքը կոպիտ ասած քո ճանապարհից գնում է ու քո մոտ ստացվում է դանդաղել պահի ընթացքում։ Կետ 7. Շնչելը
Ես բացահայտել եմ, որ ես այսքան ժամանակ շատ սխալ եմ շնչել, ժողովուրդ, այդ դիաֆրամով շնչելու վիդեոները կարաք միացնեք, նայեք, ես հասկացել եմ, որ նախ ես քիչ էի շնչում, երբ որ մոտ ինչ-որ մտածմունք, մտազբաղություն առաջացնող խնդիրներ էին լինում կամ ինչ-որ մտքեր, որ գիտեք, սենց գալիս կպնում են ու այդ պահին իսկապես շնչելը ամենակարևոր բանն է, որ դու կարաս անես։ Կարաք հիմա էլ, եթե ինչ-որ մտքեր ունեք, շատ լավ վարժություն է, սկզբում շնչում եք 4 վայրկյան, մինչև 4-ը սպասում եք, պահում եք այդ թթվածինը ձեր թոքերում, հետո արտաշնչում եք դանդաղ, մտքում հաշվելով մինչև 4-ը։ Թողնում եք, չեք շնչում մինչև 4-ը հաշվում եք, նորից արտաշնչում եք մինչև 4-ը։ Ու այսպես մի քանի րոպե, որ ես անում եմ, իմ ուղեղը իսկապես դանդաղում է։ Այս փորձված բանը ինձ միշտ օգնում է ու եթե ձեզ հետաքրքիր է, կարաք ավելի շատ բան համացանցում կարդաք, YouTube-ում շատ հետաքրքիր տեսանյութեր կան այս թեմայով, բայց իսկապես արժի փորձել, շատ հետաքրքիր է, արեք անպայման։ Այս 7 կետերը ինձ ինչ-որ ձև վերջին շրջանում օգնում էին։ Դրա համար ես կոչեցի այս վիդեոն օգոստոսյան մտքեր, որովհետև չնայած ոչ բոլորը կարող է կապ ունենան դանդաղելու հետ, բայց սրանք իսկապես օգնում են։ Գլուխ 3. Քեզ իրականում շատ բան պետք չի, ջիգեր։ Պարզությունը պարզում է։ Ու չնայած այս ամեն ինչը նմանվում է տավտոլոգիայի, բայց ես դեռ երբեք այսքան երջանիկ ինձ չեմ զգացել ու պարզությունից այսքան չեմ երջանկացել, ինչքան վերջին մի քանի ամսվա ընթացքում։ Գիտեք, մարդիկ միշտ ինչ-որ բան են ուզում ու կարևոր է քո մեջ մի հատ հստակություն ու հատկություն ձևավորելը, որի շնորհիվ դու կհասկանաս, թե ինչ ես ուզում դու։ Կյանքում կարևոր է ընդհանրապես հստակ իմանալ, թե ինչ ես ուզում, այլ ոչ թե ուզել այն, ինչ ունեն կամ ուզում են մյուսները։ Այս ճաշակի պես մի բան է, ինքը եւ ի ծնե է տրվում եւ ձեռքբերովի է։ Ու սկզբում գիտեք շատ դժվար է ձևավորել քո մեջ ու թվում է, որ դու ահա որ եսասեր մարդ ես, բայց երբ դու իսկապես դանդաղում ես ու դու իսկապես պարզություն ես գտնում, ուզելը, ցանկանալը դառնում է սովորական մի ընտրություն, շնչելու պես մի բան։ Մի հատ պարզ օրինակ բերեմ, վերջին շրջանում մի քիչ շատ էի ճանապարհորդել, չգիտեմ ինչ էր եղել իմ սննդի հանդեպ սիրո եւ ընտրության հետ, բայց ես այնքան տարբեր համեր էի փորձել, որ երբ վերադարձա տուն, ես հասկացա, որ ես ուղղակի ոչ մի համեմունք չեմ ուզում օգտագործել։ Միս էի պատրաստում ու հասկացա, որ բացի աղից ու կարմիր պիպարից ու մի քիչ ձեթից ես ոչ մի ձև, ուրիշ ձև չեմ ուզում մարինացնեմ իմ միսը։ Ու երբ որ ես կերա այդ միսը առաջին անգամ, վերջին մի քանի շաբաթվա ընթացքում ես զգացի, ռուսները լավ բառ ունեն, սմակավաց, ճաշակել, ճիշտ է գտա բառը հայերենով, ես ճաշակեցի այդ միսը։ Ու ես ահա որ երջանիկ էի։ Այստեղ գուցե իմ տոքսիկ հարաբերությունն է գերմանական խոհանոցի հետ ու այն գերմանացիների հետ, ում հետ ես գնում էի այս կամ այնտեղ ուտելու ու տեսնում էի, թե ինչքան բան են խառնում իրանք ու նույն օրինակը բերեմ, երբ որ մարդիկ գնում են իրանց համար, առնում են 1000 տեսակի օրինակ մեյքափ, տոքսիկ բան չկա դրա մեջ, առեք ինչքան ուզում եք, բայց երբ որ դու ունես մի բան լավը ու այդ քեզ երջանկացնում է, այդ ավելի ուժեղ դոպամին է տալիս քեզ, քան ուղակի նյութական ամեն ինչ ունենալը։ Ու դրա համար եմ ասում, իրականում մեզ շատ բան պետք չի։ Այստեղ գիտեմ, որ էլի մեր հասարակության ճնշումն է ազդում մեր ընտրությունների վրա ու այն ամեն ինչի վրա, որը մենք անընդհատ առնում ենք ու սպառում ենք, բայց դանդաղելու հետ մեկտեղ ինչն եմ հասկացել վերջին շրջանում, որ պարզությունը ու քիչը ինձ ավելի մեծ երջանկություն է տալիս, ուղեղիս ավելի մեծ հանգստություն է տալիս, քան երբ որ ես կոնստանտ ինչ-որ բան եմ սպառում կամ առնում կամ փորձում։ Այս շատ հետաքրքիր երևույթ է, երևի պետքա 25 դառնաս, որ հասկանաս, բայց եթե դուք աղջիկ եք, ով մինչև 25 տարեկան է ու դուք դեռ չեք եկել սրան, մեծ խորհուրդ եմ տալիս, մի քիչ մտածել ու ռեֆլեքսիայի մեծ սնունդ է ու նյութ է ինքը շատ հետաքրքիր, որ կարելի է ուսումնասիրել։
իրականում քեզ ուղղակի շատ բան պետք չի ու այդ միշտ է տենց եղել պետք է ուղղակի լսեիր ինքդ քեզ ու ավելի քիչ սպառեիր այն ինչը քեզ իրականում ընդհանրապես պետք չէր գլուխ 4 դանդաղել չի նշանակում ալարել գիտեք շատ մարդիկ մտածում են որ երբ որ դու դանդաղում ես կամ ինչ որ բան ավելի մտածելով ավելի խորն ես անում պահի մեջ ես ուրեմն այդ դեպքում դու նաև ալարում ես քանի որ ինչ որ պատճառներով դու կարողա քո արտադրողականությունը գցես չնայած ոչ մեկ չի կարա դա գնահատի իհարկե շատ մարդիկ կլինեն որ կասեն դա ու կասեն որ դու ալարկոտ ես դառնում բայց ես կարծում եմ որ այդ շատ անողները ու օբսեսիվ պրոդուկտիվության զոհերը նենց չի որ իրանք շատ բան են հասցնում վերջին շրջանում գնացել էի մի հատ շատ հետաքրքիր սեմինարի գերմանացի գործարարների հետ որտեղ մի կնոջ հանդիպեցի ինքը ստեղ Մյունխենում 2 հատ health tech startup ունի ու ինքը ինձ շատ մի հատ հետաքրքիր գրքի խորհուրդ տվեց Fanatical Prospecting հեղինակը Jeb Blount-ն է ես ստեղ կդնեմ գրքի screenshot-ը որպեսզի դուք էլ եթե ուզեք առնեք ինքը հիմնականում sales marketing business այդ թեմաներն է քննարկում բայց ես կարդում եմ արդեն մի շաբաթ է այդ գիրքը ու մի հետաքրքիր երևույթի մի հետաքրքիր գաղափարի բախվեցի որ Blount-ը առաջ է բերում այդ 3 բառ որ խանգարում է մեզ իրականում պրոդուկտիվ կամ կյանքում ինչ որ բանի հասնել այդ պրոկրաստինացիան է պերֆեկցիոնիզմը ու անալիզից եկող պարալիզը այս 3 P-երն է անգլերենով the procrastination perfectionism paralysis from analysis ինքը հիմնականում ինչ է ուզում ասի որ երբ որ դու ինչ որ բան չես անում դա իհարկե առաջացնում է պրոկրաստինացիա դու այդ հետ ես գցում բարձր երբ որ դու այդ հետ ես գցում դու այդ ընդհանրապես չես անում որովհետև մենք սովոր ենք ամեն ինչ արագ անելու մենք ուզում ենք ուղղակի արագ անենք հետ գցենք մենք չենք դանդաղում մենք չենք ավելի մտազբաղ ավելի մտքով այդ ամեն ինչը անում երկրորդը այդ պերֆեկցիոնիզմն է եթե դու միշտ ուզենաս ամեն ինչ իդեալական անել ամեն ինչ արագ անել դու մեկը ձախողվելու ես ընդհանրապես պետք չի շտապել կյանքում շտապելը այդ ամենամեծ խնդիրն է հատկապես աղջիկների համար աղջիկներ մի շտապեք ծանր ու թեթև արեք ամեն ինչ մի համաձայնվեք շատ փոքր բայց ահա որ մեծ լեյբլներ կպցրած մտքերի կամ առաջարկությունների վրա այդ ես ոչ մի բան կյանքում չի տալու ու երրորդը այդ անալիզի արդյունքում առաջացած պարալիզն է երբ որ դու նախ տեսնում ես որ դու լիքը բան պետք է անես դու անընդհատ քեզ ասում ես բա որ չստացվի բա որ չհասցնեմ բա որ ու դու պարալիզի մեջ ես ընկնում ու այդ բավորները քեզ ընդհանրապես քանդելու են այդ էլ պետք է մի կողմ գցես ու այդ էլ է արվում դանդաղելու ընթացքում երբ որ դու մտնում ես թեմայի մեջ դու դանդաղ ես դու այդ դանդաղալիքի մեջ ես քո մոտ ամեն ինչ ավելի հանգիստ է ստացվում հիշեք որ շատ կամ շատ արագ չի նշանակում 100%-անոց լավ արագ չի նշանակում էֆեկտիվ ցավոք ես բարդ ուղով սովորեցի այս ամեն ինչը բայց ես չեմ ուզում որ դուք ունենաք խորթ ու բորդ ճանապարհ այս ամեն ինչում դրա համար որոշեցի այս 4-րդ գլխում այս ամեն ինչը մի հատ քննարկել թողեք որ ձեր միտքը հանգստանա անպայման մարսեք կյանքը զգացեք կյանքը ոնց եք դուք ապրում ոնց եք դուք շնչում նույնիսկ երբեմն նստեք շնչառական վարժությունը որ օրինակ բերեցի ուղղակի հասկացեք ոնց է շարժվում ձեր մարմինը էդ էլ ահա որ դանդաղելու ու մեդիտատիվ մի հատ վիճակ է տալիս ձեզ որ ընթացքում ձեր ուղեղը մի կողմ է դնում աղբը ու դուք կարողանում եք ավելի ճիշտ գիտակցել ավելի ստաբիլ լինել ավելի կայուն լինել ստեղից գլուխ 5 ու փորձեմ եզրափակել այսօրվա էպիզոդը մաքրելով ուղեղի խառնաշփոթը ես անում եմ շատ փոքր բաներ որոնք ինձ ընդհանրապես փրկում են ամեն օր օրինակ ես լսում եմ մի հատ ներքին զգացմունքի երբ ես օրվա բաժակս եմ ընտրում սուրճի համար կամ ջրի համար կամ թեյիս համար
Այս գլխում ուզում եմ խոսալ զգալու մասին։ Այն խառնաշփոթի մասին, որ կա ուղեղում, որ պետքա մաքրես հենց զգալով, մարսելով, անալիզի ենթարկելով այն, ինչ որ կատարվում է քո ուղեղի մեջ։ Ուղեղում լիքը աղբ կա։ Այդ աղբը գալիս է հասարակությունից ու համոզմունքներից, որը դու ունես։ Դուք շատ համոզմունքներ եք ունենալու ձեր կյանքում, հատկապես աղջիկները, կլիշեներ, ստերեոտիպներ, ինչ-որ բաներ, որ կպնում են ձեզ ու ասում են, որ ճիշտը սենց է, որ պետքա սենց լինի, որ այս է իդեալական, այդ աղբը, որ ամեն օր դուք սպառում եք սոցիալական ցանցերից, հասարակությունից ու մարդկանցից։ Երբ որ դու ներդաշնակություն ես գտնում քո մեջ, երբ որ դու դանդաղում ես, երբ որ դու գիտակցված ես ընդունում այն ինչ որ գալիս է քո ուղեղ, ինչ որ դու թույլ ես տալիս, որ կա քո ուղեղ, դու պետքա ահավոր ընտրողական լինես, դու պետքա ընտրես ամեն ինչ, ու պետք չի մտածել, որ այդ եսասեր է, ոչ, այս քո ուղեղն է, դու ընդամենը մի ուղեղ ունես ու դու մի կյանք ունես ու ժամանակդ էլ շատ կարճ է։ Այնպես որ ընտրեք ինչ եք դուք սպառում, ներդաշնակ եղեք, դանդաղեք։ Դանդաղելը նաև ինձ ահավոր օգնում է զգալ իմ մարմինը տարածության մեջ, ոնց եք դուք շարժվում, ոնց եք դուք ջուր խմում, ամեն ինչի մեջ, ու այս ամեն ինչը օգնում է ձեզ դառնալ այն իրական եսը, որը դուք կաք, առանց կլիշեների, առանց ինչ որ անկապ հասարակության կարծիքների, որը ձեզ ընդհանրապես պետք չի։ Դրա համար եմ ուզում, որ բոլոր աղջիկները ուղղակի մի պա դանդաղեն։ Այդ իմ ամենամեծ երազանքն է։ Չգիտեմ ինչքանով այսօրվա էպիզոդը կօգնի ձեզ։ Ես ուղղակի կարող եմ հույս ունենալ, որ այս էպիզոդը կգտնի այն մարդկանց, ում ես իսկապես այդ պահին պետք էր։ Եթե դուք ինչ որ կյանքի իրավիճակում եք, երբ ձեզ իսկապես դանդաղել էր պետք անպա, անպայման գրեք մեկնաբանություններում, ես շատ ուրախ կլինեմ, որ այս ինչ որ մեկին օգնի։ Այսքանով ավարտում եմ մեր 9-րդ էպիզոդը, հույս ունեմ ձանձրալի չէր, հույս ունեմ ինչ որ ձև կօգնեմ։ Սիրում եմ ձեզ շատ ու գրկում եմ, ու կհանդիպենք հաջորդ էպիզոդում։ Bye!